Հրապարակորդը գրում է. Խորհրդարանը ներկայացվել կառավարության 2022 թվականի կատարման ընթացքի և արդյունքների մասին հաշվետվություն, որում հատկապես ուշագրավ տվյալ ներկան պաշտպանության ոլորտի վերաբերյալ։ Այսպիսով, ըստ հաշվետվության սեպտեմբերի 13-ի ագրեսիա հետևանքով հայկական կողմն ունեցել է 225 զոհ, այդ թվում զոհվել է քաղաքացիական 3 անձ, վիրավորվել 293 զինծառայող և քաղաքացիական 7 անձ, կերևարվել է 20 զինծառայող։ Մինչդեռ ընդամենը 1 ամիս առաջ հայկական կոմիտեի զինվորական քննչական Գլխավոր վարչությունում ամփոփելով ագրեսիայի արդյունքում իրականացվող քննությունը ԿԿ-ն հայտարարել, որ հայկական կողմից զոհվել է 224 անձ, անհայտ է 3 զինծառայողի գտնվելու վայրը։ Հրապարակորդը գրում է. Արցախի նախկին դատախազ Գուրգեն Ներսիսյանի պետնախարարի պաշտոնը զբաղեցնելուց հետո Արցախում գլխավոր դատախազի պաշտոնը թափուր է մնացել։ Այն պետք է համալրվի մի քանի օրից։ Չնայած խորհրդարանն ընտրել ու նոր գլխավոր դատախազին, սակայն երեկվա դրությամբ դեռ պատկերացում չունեն, թե ում տեղնացուն է ներկայացնելու Արցախի նախագահ։ Նախագահականի մեր աղբյուրները փոխանցում են, որ ամենայն հավանականությամբ Արայք Հարությունյանի ընտրությունը կանկարնի Ներսիսյանի տեղակալներից մեկի վրա։ Չի բացառում Կարեն Գաբրելյանի, որը դատախազության հնաբնակներից, սակայն պատերազմից հետո 2021 թվականի մարտի 15-ին է նշանակվել գլխավոր դատախազի տեղակալ։ Հրապարակորդը գրում է. Արտաքին քաղաքական վեկտորը փոխելու ուղղությամբ ՀՀ իշխանությունների հետևողական քայլերը վերջին ժամանակներում անհանգստություն են առաջացրել ռուսական իշխանությունների մոտ։ Տարբեր էմիսարներ են գործողում Հայաստան, մեզ ասացին, որ փորձում են ընդդիմադիր նոր առավել կենսունակ միավոր ձևավորել, որը անհրաժեշտության դեպքում կօգտագործեն Նիկոլ Փաշինյանի իշխանության դեմ։ Ռուսական գործոնի ակտիվության ապացույց է նաև Հայաստանում ՌԴ արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինի նախորդի հանդիպումը հայտնի ռուս մարդկանց անունը կրող Երևանյան դպրոցների տնօրեն հետ։ Սերգեյ Կոպիրկինը տնօրեններին հայտնել է, որ քննարկում է Հայաստանում ռուսական նոր դպրոցներ բացելու հարցը։ Արդեն իսկ աշխատանքային խումբ է ստեղծվել, որը զբաղվում է ռուսաց լեզվով կրթության աջակցելու հետ կապված հարցերով։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. ՀՀ արտաքին գործերի ներկայիս նախարար Արարատ Միրզյանին ծեցի ընդարկելու գործով ըսկող դատախազ է նշանակվել Գարիկ Հովակիմյանը։ Ուշագրավն այն է, որ նա անցել է մարտի 1-ի գործով։ Ժողովուրդ օրաթերթին հայտնի դարձավ, որ Հովակիմյանի դեմ մարտի 1-ի գործով Չերեմուխայից վնասված կտացած անձանցից մեկը ցուցմունք է տվել, թե Հովակիմյանը իր աշխատասենյակում բռնության է ենթարկել իրեն, ինչը դարձել է քննության առարկա և հետագայում գործը կարճվել է։ Ի դեպ, Հովակիմյանը անգամ 2018 թվականի ՀԿՑ-ում ներկայիս հակակոռուպցիոն կոմիտեում հարցակնվել է որպես վկա։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Ավելի քան 3 տարի են Հայաստանի կառավարությունը փորձում է Վրաստանի Փոթի և Ռուսաստանի Կովկաս նավահանգիստերի միջև լաստանավային բեռնափոխադրումներ կազմակերպել, որը պետք է այլընտրանք դառնա մշտական ծանրաբեռնված վերին լարսի անցակետին։ Լաստանավեր ձեռք բերելու կառավարության մտադրության մասին առաջին անգամ դեռ 2019-ի նոյեմբերին ազգային ժողովում հայտարարել էր տարածքային կառավարման և զարգացման նախկին նախարար Սուրեն Պապիկյանը։ Այս 3 տարիների ընթացքում տարբեր խոստումներ է եղել, որոնք որևէ մեկն էլ իրականություն չեն դարձել։ Լաստանավեր գնելու մտադրության մասին կառավարության 2019-ի հայտարարությունից հետո շուրջ 1.5 տարվա ընթացքում որևէ առաջընթաց չգրանցվեց։ Լրությունը 2021-ի օգոստոսին խախտեց Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը, հայտարարելով, որ կառավարությունը փորձելու է լաստանավային ուղին գործարկել մինչև 2021 թվականի տարեվերջ։ Ավելի ուշ նախարարը հայտնեց, որ լաստանավային փոխադրումը կսկսի գործել նոյեմբերից, սակայն ոչ նոյեմբերին, ոչ էլ 2021 թվականի տարեվերջին լաստանավային անցումը չգործարկվեց։